94 քառակուսի, 260 հազար դոլար, ծառավաղբյուրում ենք Ավանում, նորակառույց շենքեր են, երրորդ հարկում ենք, շատ լավ թաղամաս է, օդը մաքուր, հանգիստ, անաղմուկ, ընտանիքներով բնակվելու համար շատ իդեալական տարբերակ է։ Հյուրասենյակն է բաց պատշգամբով, տեսարան դեպի թաղամաս։ Իմիջիայլոց նաև ավելացնեմ, որ Գազպրոմ դպրոցի անմիջապես կողքն ենք։ Առանձնացված մեծ լուսավոր խոհանոց ունի, գույքով, տեխնիկայով, վաճառվում է գույքով, տեխնիկայով նաև, էլի բաց պատշգամբ ելքով։ Նախասրահի հատվածը շատ մեծ, լոգասենյակ, սանհանգույց առանձնացված։ Առաջին ննջասենյակն է, շատ մեծ, հարմարավետ, բարձր առաստաղով, գույքով ու էլի տեսարանով դեպի ձեր թաղամաս։ Սա երկրորդ ննջասենյակն է, ուղղակի կահավորված չի, դուք կկահավորեք ձեր ցանկությամբ։ Այստեղ արդեն լոգասենյակն է, որտեղ կա նաև ջակուզի և սանհանգույցը փոքրիկ լվացարանով։ Ինձ թվում է շատ իդեալական տարբերակ է, նորից կրկնեմ, Ծառավաղբյուր փողոցում ենք, նորակառույց շենքի երրորդ հարկում։